Վիճակագրություն կա, թե հիմա մեկ մեքենան միջինում քանի օր է կայանում այդ պարկինգում։ Ինքը հասկանալի է, մեկը շատ կլինի, մեկը քիչ, միջինում ամեն մեքենան քանի օր է կայանում։ Ինչն ասած, դիպտի ամեն մեքենայի կայանման ժամկետով հարցի դես, ինչ ասած, այդ ինֆորմացիան էս պահին չունեմ, բայց կարող եմ ասեմ, որ էս պահին Պանթունյան հենց հիմա 1300 մեքենա կանգնած է։ Երեք պատրուցապ էլի 1300 մեքենայի կարգի ընդք կանգնած է, որոնք տարբեր ժամանակահատվածներում են կանգնել։ Եվ իսկ մուտքը ամեն օր մոտավորապես մոտ 150-160 մեքենա է։ Այսինքն տարողունակությունը ինչքան է, այսինքն այդ պարկինգը քանի մեքենայի համար է նախատեսված։ Նախատեսված է 2300 մեքենայի համար, այսինքն կիսով չափ համար, 60%-ով ցանրաբար։ Բայց այն ժամանակ, երբ որ պիկա եղել, ինքը այդ դրամարա հերթ եղել էլի, հա։ Հիմա երկրորդ հարցն էլ տամ, կարող է պարզվի, որ այսպես պետության համար տնտեսապես ավելի շահավետ է, այսինքն շատ մեքենաներ կանգնեն, շատ վճարեն պարկինգում, քան ստիպենք իրենք շուտ մաքսել ծրցան։ Չէ, բայց Պանթունյան, իրենք որ վճարում են, դա պետական եկամուտա ու ընդհանրապես պետությանը։ Հա, ես էլ եմ այդ ասում, այսինքն իրենք որ հիմա իրականում կարող են վճարել մաքսազերծեն, իրանք ֆիզիկ մաքսազերծումը այսպես թե այնպես իրանք մաքսազերծելու են, այլ հարցը երբ։ Իսկ ես էլ միանգամից է պետությունը գումար ստանում, նկատի ունեմ, կարող է հիմա ամեն օր այդ պարկինգից գումար աշխատելը պետության համար, վերջը պարզվի, որ հաշվարկանենք ավելի մեծ գումարը, քան մաքսատուր բանը, այդ մաքսազերծման արդյունքում ստացած գումարը տեղում ստանալու տարբերությունը, այսինքն եթե այսօր պիտի անի կամ մեկ ամիս հետո, հիմա հասկանալի է, որ պետության համար ինչքան շուտ անի, այնքան ավելի նպատակալ է, որ ոնց որ մեր գործընկերները ասացին, որ փողը չքնի։ Բայց այդ մարդը իր փողը քնասնելու դիմաց, կամ ձեր փողը քնասնելու դիմաց, կամ մեր փողը որոշակի վճար է տալիս։ Բայց այդ ես մենք խոսում են մեքենաների համար, որոնք կանգնած են, որոնք եկել ու չեն ձևակերպվել, բայց այնտեղ կան նաև այլ մեքենաներ, որոնք բեռներ են բերել։ Դա այս պահին դրա մասը ուղղակի ուզեմ ասել, որ ինքը այդտեղ մենակ մեքենաները չի մաքսազերծում, բեռը լայն դեմ մաքսազերծում, եւ այն ազատ տեղը օգտագործում է բեռների համար, կան կանգնեն բեռնաթափեն, բեռնեն։ Հիմա մի հարց էլ տամ, այսինքն խնդիրը ծագելա այն պատճառով, որ այն պիկի ժամանակ այնպես է ստացվել, որ այդ մեքենաների ավտոկայանատեղին բավարար չի եղել այդ ծավալը սպասարկելու համար, ճիշտ եմ հասկանում։ Այո, եթե եկած մեքենաների եւ ձևակերպվող մեքենաների քանակը իրականում իրարից տարբերվել է, բայց իրականում խնդիրը կապված նրան հետ, որ ավելի լավ է, որ իրանք շուտ ձևակերպեն, մենք տարածքը այդ տարածքը ավելի օպտիմալ օգտագործենք, նաեւ մյուս բեռներ ընդունելու եւ դրանց սպասարկումը ժամանակին իրականացնելու համար։ Մաքսային ձևակերպման համար մեր համար ամենակարևոր ցուցանիշը մաքսային ձևակերպման ժամկետի կրճատումն է, որպեսզի ինչքան կարող շուտ այդ ձևակերպումը անենք, բեռը սահմանին չկանգնի։ Մեծ մեքենաները, երբ որ մի փոքր պիկ կալում գալ լսում մեքենաները խանգարում են մյուս ձևակերպներին, երբ որ պիկ չի լինում, էլի կանգնած են, որ ժամանակ ունեն սպասելու, էլի խանգարում են, դրա համար առաջարկում ենք մեկ օր այդ առաջի օրը չգանձել, եկել է մեքենան առաջի օրը չգանձել, դրանից հետո յուրաքանչյուր օրվա համար ավելացնել ըստ կոդերի, այնտեղ 5000 բերեցի 803-ը, բայց մյուս մեքենաների համար էլ ենք ասում, որ բեռնատար մեքենաներ են, դրանք էլ ավելի մեծ են չափերով ու ավելի իրաց կայանել ավելի ձեռատալու, քան թե մյուս բեռնատար մեքենաները։ Այս ամենն էլ էլի տամ, հարգելի գործընկերներ, խնդրում եմ մի հարց էլ տամ պարոն Մանուկյան, հիմա ստացվում է մենք մեքենա ներգրողներին մի կողմից ասում ենք, որ դուք մինչև 4 ամիս ժամանակ ունեք մաքսազերծելու համար, այսինքն ինքը այդ ընթացքում ցանկացած օր կարա մաքսազերծումը իրականացնի, հետո ասում ենք, որ դու մեքենան այդտեղ կայանելու համար պետքա տուրք վճարես ամեն օր, բայց իրան ալտերնատիվ հնարավորություն չենք տալիս, որ ինքը ասենք օրինակ 50 մետր այն կողմ ուրիշ տեղ կայան, ինքը պարտադիր պետք է այդ մաքսային տարածքի մեջ գտնվի։ Տեխնիկապես հնարավորություն կա այդ ավտոկայանատեղի տարածքը մեծացնելու, ունենք մենք այնտեղ հնարավորություն, որ համ մեքենաների քանակի խնդիր չառաջանա, համ տնտեսվարողները կաշկանդված չլինեն, համ էլ լրացուցիչ մուտքեր ապահովի պետական եկամուտների կոմիտեի համար։ Չան Գյումրու տարածքը արդեն իսկ ընդհանված այդ որ իրականացված ադլայնումը, ճիշտ ասած,
Բայց ըստ էության էլի մարդկանց ինչ էլ ուզում ենք անենք, ասենք ինչքան մեծ ասենք ամբողջ գյուղին հոճենք սարքելու բան ավտոկայանատեղի, որտեղ կանց կանգնեն, 4 ամիս սպասեն, մինչև ձևակերպեն։ Մենք ավելի նպատակարար ենք գտնում, որ եւ փակսային մարմնի աշտակներ իրականացման եւ պետական եկամուտների ժամանակին համալրման եւ նաեւ բայց մաքսազեսման գործածի արագության համար ըստ էության էս պետական դուքի դրույքաչափերը վերանայվեն։ Առաջինից երկրորդ դեպքում պատրաստական ենք քննարկելու ձեր առաջարկները ինչ շատ են։ Այսինքն ստացման հետևյալ իրավիճակը, որ տնտեսվարողը եթե մարդը որը որ իր սեփական կարիքների համար չի բերում, այլ բերում է վաճառելու նպատակով, իր համար նպատակահարմար է այդ մեքենան կանգնացնի այդտեղ, ու սովորաբար հենց վճարողը, ով որ իրանից առնելու է, ինքն էլ այդ մաքսազերծման ծախսերը վերցնում է իր վրա։ Այո, իհարկե, ով իր համար է բերել, ինքը ավելորդ փող չի վճարել, հենց առաջոն է ձևակերպում կանեք տանի տուն։ Այս դեպքում ստացվում է, մենք մի քիչ իրանց իրավունքները սահմանափակում ենք, բայց այդ խնդիրը չի կարա լինի, որովհետև հիմա մեզ առաջինը քննադատելու են հետևյալի համար, ասելու են այդ մաքսայինը դիտմամբ կարող է ձգձգի ու ավելի շատ փող աշխատի, այսինքն մենք հիմա սարքենք 5000 դրամ, հետո ասենք մի 20 օր մաքսազերծման պրոցեսը դնենք։ Այդ բանը պարոն Թունյան, կարող ասեն 2000-ի ժամանակ, եթե մեքենան ծանր, ասենք 2-3 տոննանոց մեքենա է, չէ, այդ իմ բանը այսօր է կարող ասեն, եթե իրակետակ կա, որ մաքսայինը ձգձգի, որպեսզի այդ գումարները գանձվի։ Մենք ասում ենք, մենք պատրաստական ենք 1 օրվա ընթացքում ձևակերպում իրականացնելու։ Այդ օրը հենց ասում ենք, որ ձրիլ դուք չենք էլ ուզում դրա համար։ Երկրորդ օրվանից սկսած արդեն ասում ենք, պիտի լինի լուրջ գումարներ, որպեսզի այն ձեր ասած տնտեսվարողը, որը բերել է բիզնեսի համար ու ոտը կախակցում միջև բանկ գտնի, մարդ գտնի, որ դի վաճառի, դե հետո կբերի ձևակերպի, որպեսզի իրաց համար հարմար չլինի կայանատեղի օգտագործել մաքսային մարմնի որպես մասայի տարածք, իսկ մյուսների համար, ով եկել է որպես իրավիքենայ բերի, ինքը միանգամից ձևակերպելու է տան, ինքը ավելորդ փող չունի վճարելու էլի։ Այդ դեպքում հեսա ամփոփ ենք էլի, տիկին վարդան, հեսա դուք էլ կասեք, կարծում եմ ամենա լավ տարբերակը, ոնց որ մեր գործընկերներն էլ ասեցին, ողջամիտ ժամկետ սահմանելնա, որովհետև եթե մարդը այդ տարբերակով է գնում, որ մտածում է մինչև վաճառվի նոր ինքը մաքսազերծում անի, իր համար այդ 3 օրը էական չի լինելու, այսինքն ինքը տեղ պլանավորում էր 2-3 ամիս այդ մեքենան պահեր, երբ կվաճառվեր, կվաճառվեր, այսինքն եթե իրան մենք օբյեկտիվորեն 1 օրվա փոխարեն 2-3 օրվա հնարավորություն տանք, որ մի քիչ ավելի ճկուն լինի, այս հարցը կլուծվի կամ 4 կամ 5, չգիտեմ, այդ կարելի է քննարկել, բայց այդտեղ մի հատ էլ խնդիր ունենք, որ ավելի գլոբալ է պետական տուրքերի հետ կապված։ Հիմա նայեք, մենք հերթական անգամ այդտեղ պետական տուրքի մեջ փոփոխություն ենք անում, որը ուզում ենք ուժի մեջ մտցնել հրապարակման հաջորդող 10-րդ օրը։ Այս խնդիրը մենք միշտ իրար հետ քննարկում ենք, այսինքն մենք ասում ենք, որ սա ֆինանսական բեռի ավելացումա փաստացի, և ինքը պետք է 6 ամիս հետո ուժի մեջ մտնի։ Հիմա այստեղ տարբեր մեկնաբանություններ կան, ֆինանսների նախարարությունը և պետական եկամուտների կոմիտեն ասում են, դա վերաբերվում է հարկերին և հարկային վճարներին, թուրքերին չի վերաբերվում, բայց մենք հարցում ենք ուղարկել արտադրության նախարարություն, այնտեղ ուրիշ բան են մեզ ասում, չնայած պաշտոնական դրա պարզաբանումը ֆինանսների նախարարությունն է տալի, բայց բովանդակային առումով այստեղ մենք խնդիր ունենք, միակ փորձենք մինչև երկրորդ ընթերցում դա էլ հասկանալ, եթե մենք այդտեղ տարընթերցում ունենք, տուրքը համարում ենք հարկային վճար, թե չենք համարում, իմ կարծիքով ցանկացած վճարի ավելացում անունը ինչ կդնենք, մենք կարող ենք գնանք մի օր այս տուրքերի մասին օրենքում էլ փոփոխություն անենք ու տեղել այդ սահմանափակումը դնենք, որ նոր տուրքի կամ դրույքաչափի բարձրացման ժամանակ էլ ինչ-որ ողջամիտ ժամանակահատված դնենք։ Հասկանում եմ, այստեղ պետական համակարգի ճկունությունը մի քիչ կարող է պակասի, բայց կարծում եմ բալանսավորված լուծում կարող են գտնել էլի։ Եկեք խնդրեմ, տիկին Վարդան։ Պարոն Մանուկյան, ես առաջարկում եմ մտքերի փոխանակում։ Հա, ես